Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Այսօր ձեզ կներկայացնեմ նոր աշխարհի տեսլականը, ինչպիսի ծրագրեր կան աշխարհի մասին, ինչ երկրներ են վերաձևելու և նորերը ստեղծվելու, և ինչ է լինելու ընդհանրապես, ինչ է սա գծագրություն է արևմուտքի կողմից աշխարհի նոր վերաձևման։ Նախ սկզբից սկսեմ, որ երբ որ Բայդենը եկավ, ասեց անվտանգություն, չէ՞, անվտանգություն և համերաշխություն, հավասարություն, նոր աշխարհակարգ։ Նոր աշխարհակարգը դեռ իհարկե չի արտահայտվել Անգլիայի թագավորը, որը նաև այս նոր գծագրման մի մասն է, բայց արդեն նշմարվում են փոքր հետքերը, որը շուտով ցույց կտա իր դեմքը։ Մեզ չի հետաքրքրում աշխարհի մյուս երկրը տարածաշրջանը ինչ կլինի, դրա համար մենք կխոսենք մեր տարածաշրջանի մասին։ Առաջինը ես կխոսեմ մերձավոր արևելքի մասին, հիմնականում սա մեր տարածաշրջանն է, որը կապված է նաև Հայաստանի հետ անուղղակի թե ուղղակի կերպով։ Ասեմ ձեզ, որ տարածաշրջանում հիմնական ռևանշը փորձում է կատարել Իրանը, իհարկե ինչքան էլ Իսրայելը փորձում է դեմ գնալ, բայց Ամերիկան անձայն հետևում է և չի խանգարում Իրանին իր գործը կատարել, ինչու, որտեղ Իսրայելը շատ հարցերում, ինչպես Թուրքիան, երկուսով չափն անցել են Ռուսաստանի հետ մեկտեղ, դրա համար էլ ցուցադրաբար աչք է փակում Իրանի արածի վրա։ Նախ Իրանը, որը դեռ սիրիական պատերազմի ժամանակվանից իր ձեռքում էր պահում Իրաքը, այսօր բացահայտ Իրաքի ամբողջ ոչ միայն էլիտան, այլ նաև ամբողջ զորքերը եւ այլն ենթարկվում են Իրանին, եւ ցանկացած դեպքում, երբ որ որևէ մեկը փորձում է Իրաքի տարածքում հակաիրանյան որևէ գործողություն անել, հանդիպում է Իրանի կոշտ, շատ կոշտ դիմադրությանը մինչև կյանքի գնով։ Դա է պատճառը, որ այսօր սպանվել է թուրքոմանական խմբավորման ղեկավարը, հենց Քիրկուկում սպանեցին նրան, մեքենայի մեջ ճշգրիտ, ամենաճշգրիտ ռումբերից տրեցին, որ ինքն է միայն մահացել։ Սա կազմակերպել էր հիմնականում, այդպես են ասում, չնայած Իրանը հերքում է, Իրանի ուժերի կողմից, որտեվ այս թուրքոմանական տերրորիստական խմբավորումը օգտագործեցին նաև 44-օրյային Արցախում հայերի դեմ, և այս տերրորիստական խմբավորումը Էրդողանի ամենամոտիկ խմբավորումներ, որը ԻԳԻԼ-ի հետ մեկտեղ, Իսլամական ճակատի հետ մեկտեղ, սկսած տարբեր ճակատամարտերում, սկսած Սիրիայի հյուսիսում, Իրաքում եւ այլն, հիմա նախապատրաստում են Իրանի դեմ գործողության։ Նախ ասեմ ձեզ, որ բացի նրանից, որ Իրանը տիրում է Իրաքում ամեն եւ քաղաքական ուժով եւ տնտեսական, նաեւ ունի այնտեղ զինված խմբերի, որոնք բաց էի բաց հենց իրանական են, դե Իրաքի հենց նավթաշատ բնակչության մեծ մասը էթնիկ շիաներ են, նրանց մոտ, այս մամեդականների մոտ հիմնականում կրոնական ուղղությունը ավելի լավ է աշխատում։ Դրա համար էլ էթնիկ շիաները ավելի շատ համակրում են, որը ժամանակին առաջի Իրաքյան պատերազմից հետո թույլ տվեցին, որ Իրանը լավ զինի, նրանք արդեն պատկանում են Իրանի և հոգով և սրտով իրանական ուժերի կողմից են։ Եվ այս պայի դրությամբ, քանի որ Թուրքիան զբաղված է իր գործերով և օրական 2-3 մեծ երկրաշարժ լինում, Թուրքիայում այսօր էլ 2 ատառավոտն ա եղել, մի հատ էլ Շիրվանում ա եղել Բաքվի մոտ, բայց թույլ ա եղել, ոչինչ, կուժեղանա, համբերեք, դա էլ կուժեղանա, 3-1 բալ ա եղել, կուժեղանա։ Հիմա այդ Թուրքիան ընկած ա իր գործերով, ինչքան էլ ցույց ա տալիս զորավարժություն կանի, ես կանի, այն կանի, դեռ Էրդողանը մեծ հարցեր ունի երկրում իշխանության մեջ անցնելու, քանի որ նա դուրս եկավ և ձերբակալեց Պոլսի քաղաքապետին, որը պրոևրոպական էր, դեռ նա սրա համար էլ է պատասխան տալու։ Իսկ Իրանը կարողանում է քաղաքական ուղղությունը այնպես փոխել, որ իօգուտ իրեն լինի և Իսրայելը չկարողանա մտնի։ Անկախ նրանից Ադրբեջանը լրիվ բացեիբաց ասում է, լավ եմ արել, ամեն ինչ սարքել եմ, Սանասարի և մնացած օդանավակայանները սարքել եմ, որ խփենք Իրանին։ Բայց ես հարցն եկա լուծվի շուտով, ես ուղղակի երազում եմ, որ մի հատ Իրանը լավ խփի Ադրբեջանին, թեկուզ չմտնի, բայց լավ էսպեսի ինտենսիվ մի 3 օր հրթիռակոծի, որովհետև իրար արժան են, թող նա էլ սրան խփի, երկուսն էլ արժան են, իրար թող մի հատ լավ խփեն, որ իմանան հայի գինը, ոնց էին հայերի վրա երկու կողմից ուրախան։ Հիմա ես կշարունակեմ ընդհանուր աշխարհակաղակական վերաձևում այս տարածաշրջանում, բոլորը անձայն ուղղակի Թուրքիայի մասին չեն ասում, հասկանալի է, չէ՞, հետաքրքիր է լինում, որ անձայն չեն ասում, դա նշանակում է, որ շատ մեծ բան է փախկված Թուրքիայի տակ թաքնված, և անձեն չեն ասում, բայց օգնություն էլ չեն տալիս, և Թուրքիան չնայած այս իրավիճակին ողբալի փորձում է ՆԱՏՕ-ում էլիս իր ձայնը թանկով ծախել, ասելով, որ
Finlandia եւ Շվեդիան չպետք է մտնեն, իրանք մեզ դավաճանել են, չենք թողելու որևէ հարց լուծվի, հակառուսաստանի հարցեր քննարկում եւ այլն, որի համար նրանք շատ գեղեցիկ պատասխան կտան, համբերեք։ Հիմա ուզում եմ ասել նաեւ ձեզ մի հետաքրքիր բան, հիմնական հարվածը, գիտենք, թե այս ամբողջի պրոդյուսերը Ռուսաստանն է, դրա համար փորձում են Ռուսաստանին վերածվել։ Ինչի համար, որտեղ Ռուսաստանը չափերն անցավ, սկզբում խառնվել, Վրաստանի պատերազմը հաղթել ջարդելով, հետո Սիրիայի պատերազմը, հետո հարցակում Լիբիայում հաղթանակ, իր կողը զորքի կողը տերրորիստների այդ Վագների խմբերով, հետո գնաց Ուկրաինա, 14 թվին հետո եկավ Արցախ, 16 թվի 4-օրյա պատերազմին բաց այդ արտահայտվեց, որ ադրբեջանցիների կողմը Շաշ Ռոգոզինը ջուտ ասեց, փսլիկներդ գնումա սենք ենք տալիս, հետո բացեի բաց 20 թվականին Արցախի 44-օրյա, հետո արդեն անցած տարի Ուկրաինային, մի խոսքով Ռուսաստանին պատժելու ժամանակներ։ Ինչու՞, քանի որ մինչ այդ եվրոպական երկրները ամեն մեկը ցանկանում էր Ռուսաստանին չզայրացնել, որպեսզի օգտվեն Ռուսաստանի օգտակար հանածոներից, բայց քանի որ Ռուսաստանը հասկանալով դա գնաց վերջնականորեն, որ ինչ է լինի իրենից կախված են, ոնց որ հայերին էին ասում անընդհատ, հայերը շանս չունեն, թքենք երեսներին էլ մեզ են սիրելու, նույնն է արեց Եվրոպային և ստացավ պատասխան։ Հիմա Ռուսաստանի քանդելու 3 ծրագիր է աշխատում, 3 ուղությամբ է քանդվում Ռուսաստանը, և այդ տեսլականը առաջացնում են, տեսեք ինչ հետաքրքիր մշակումով։ Առաջին տեսլականը նաև է, որ Ռուսաստանի հարցակումը կատարվում է որպես տնտեսական միջոց, այսինքն սանկցիաներ Ռուսաստանի ապրանքաշրջանառության փակել, բանկային համակարգի փակել, փողեր թույլ չտալ մտնել այդ երկիր։ Երկրորդ տարբերակը ինչ արվում, երկրորդ տարբերակը արվում է, որ դա Ռուսաստանը, որը 2 անգամ քանդվել է վերջին 20-րդ տարում, մի հատ 17 թվին, մի հատ 1991 թվին, հենց իր ներքին հակասության, որ ժողովրդին անընդհատ խաբել են, թե ազատություն կլինի, սա կլինի, բայց քանդվեց հենց իրեն ներքին հակասությունների արդյունքով։ Իրականում Ռուսաստանը որպես պետություն ինքն իրենի չի եղել ու չի լինի դեմոկրատական պետություն, եթե նա միասին լինի, քանի որ կենտրոնամետ պետություն ստեղծել է, Ռուսաստանի համար ավելի ձեռնտու է, որպիսի դաժանությամբ չարտելով կարողանան իշխել այդ հսկայական պետության մեջ, իսկ դեմոկրատիան Ռուսաստանը միանգամից կփլի։ Դրա համար էլ ավելի լավ որոշել էին, որ Ռուսաստանի ղեկավարները միշտ այդ երկիրը լինի դիկտատուրը։ Բայց այս պահի դրությամբ էլ այդ դիկտատուրան քանդելու 2 ճանապարհ կա։ Առաջին ճանապարհը դա ամենամեծ հարվածն է Ռուսաստանի ճանապարհներին, ինֆրաստրուկտուրա, օդանավակայան, երկաթգիծ, նավահանգիստ։ Ինչ են անում դրանով։ Նախ որոշ ժամանակ մինչև Ռուսաստանի սանկցիա անելուց առաջ ամբողջ արևմուտքը Ռուսաստանին օգնեց, տեղեր կար նույնիսկ նվեր տվեցին, այդ փողի արկե բյուջեից անեցին կերան, երկաթ գծերը, ինքնաթիռները եւ այլն, բոլոր մասերը տրամադրում էր Եվրոպան, եւ Ռուսաստանը հին հաստոսները, ամեն ինչին արտադրությունը դեն շպրտեց եւ չարտադրեց հին հաստոսներով, հին եղած ձևով, եւ Ռուսաստանը բավական որակապես բարձրացան թե երկաթ գծերի աշխատանքը, թե արագությունը, թե ինքնաթիռները, թե մնացածը, եւ այնպես արեց, որ ասենք ամբողջ պայստամասերը գնվեց արևմուտքից ու միանգամից փակին, որով Ռուսաստանը կոտրեցին, իսկ ցանկացած երկրի ճանապարհ փակել, ճանապարհը դա երկրի երակներն են, արտերիաներն են, դա արդեն Ռուսաստանի մոտ մեծ պրոբլեմ է։ Ունեն տարբերակներ 2 արագ քանդման, 2 քանդման, որը գրված է արևմտյան երկրների մոտ։ Արագ քանդման ծրագիրը մենք տեսնում ենք պատերազմի միջոցով, դանդաղ քանդման ծրագիրը մենք տեսնում ենք ներքին սովածության թշվառության միջոցով եւ տեղում ազգամիջյան կռիվներ հրարելու միջոցով, որը ավելի լավ է ստացվում, քանի որ արագ քանդման ձեվում Պուտինը ունի ավելի շատ զորք, քան թե բնակչությունը ներքին, ու ցանկացած տեղ ջարդում սպանում է մարդկանց։ Իսկ դանդաղ քանդման էտապը սա է, նախ Ռուսաստանի ամեն մի մարզը, որը ֆիզիկապես չէր կարող նույն գնով հարկվել, այդ մենակ սովետն էր, որ հսկայական միջոցների հաշվին նույնիսկ խորտային միությունը ուներ 3 զոնա, առաջի գոտի, երկրորդ գոտի, երրորդ գոտի, ու այս գոտիների թանգանում էր ապրանքը, իսկ Ռուսաստանը այսօր ամեն մի մարզը իր գոտին ունի, այդ մասին ես խոսել եմ, օրինակ Չիտայում հոսանքը ավելի թանկ է, քան Կողքի, ասենք Խաբարովսկում։ Այսինքն մարզերը դուրս է գալիս, որ մարզերում տարբերություն կա, թե գնի, թե հոսանքի, թե վճարների, ինչ է փորձվում արվել եւ որն էլ օգուտ է տալիս, քանի որ
Գուբերնատորները ընտրվել են անսահմանափակ իշխանություն, բայց գուբերնատորները հիմա այս պահին կարող են իրար հետ միանալ, բայց այս հարցը գնալու է, որ ընդհանուր սովածություն կամ այս մի մարզից սնունդ ուղարկեն են մյուս մարզ, ինքը չի ուսի, որ իրեն սպանեն։ Դրա համար արդեն դեպքեր եղել են, երևում է, որ այդ մարզպետը, որպես իր կյանքն ու ընտանիքի կյանքը ընկերների կամ հարազատների ապահովի, ինքը սկսում է արհեստական խոչընդոտներ ստեղծել, որ իր մարզի բարեկեցությունը չգնա այստեղ։ Եվ հենց այստեղից էլ սկսվում է Ռուսաստանի քանդման, ներքին քանդման ձևերը։ Օրինակ, եթե այս ձևը ստացվի, որի վրա շատ ուժեղ աշխատում են արևմտյան միջոցները, այս քանդվելուց երկու մաս է շահելու, մեկ, ինչպես միշտ ես նշում եմ, Կալինինգրադ Քյոնիգսբերգն է, որը Գերմանիայից է խլվել, մյուսը կարելյան է, որ Ֆինլանդիայից է խլվել։ Մնացած բոլոր մասերում լինելու է արյունահեղ պատերազմ, հիմնականում Ուրալից Սիբիր գնացող տեղերում, սա հաշվարկած է, հիմնականում ամենաուժեղ պատերազմը կարող լինի Դաղստանում, եւ կարող են ռուսները, ինադու, հիշում եք, ես ձեզ ասել եմ, ինադուին սարքում մարզերը տարբեր հակառակ ազգերի մեջ, օրինակ Արցախի Լեռնային Ղարաբաղի ինքնարար մարզը Ադրբեջանում, Նախիջևանը Ադրբեջանում, Օսեթը Վրաստանում, Աբխազը Վրաստանում, հիմա բռնել են տեղի բնիկ Կարաչայ, Չերքեզի հետ բնակեցրել են Կարաչայի թուրքական ցեղ, Կաբարդինի հետ բնակեցրել են, որը նույն Չերքեզն է, Բալկար, եւ այսպիսի մասերը, Կարաչայա Չերքեզ, Կաբարդինա Բալկար, այստեղ ուժեղ պատերազմներ ա լինելու, մենք կհիշենք նույնիսկ այն Չեչենո-Ինգուշական, երբ որ իրար ձևվեցին, թե ինգուշները կռվան Չեչենների հետ, թե կռվեցին այդ ընթացքում 94-ին Օսետների հետ, մի խոսքով, այս ազգամիջյան պատերազմներով եռալու է Հյուսիսային Կովկասը, շատ ուժեղ, որից հետո կբերի Ռուսաստանը ֆիզիկապես չի կարողանալու ճնշել, որտեղ ոչ մեկի կողմ չի կարողանալու պահել, վերջին դեպքում, եթե պահեցել, դրանք են հզորանալու իրան ուտել, իսկ երկուսին ճնշել չի ստացվի, որտեղ ինքը դարերով այդտեղ չի ապրի, բայց այդտեղ դարերով ապրում են մարդիկ, ազգեր ավելի հին, քան ռուսները։ Շատ ուժեղ կերպով աշխատվում է Թաթարստանում կատարված գործողությունը, որը Թաթարստանի ղեկավարը, ինչպես տեսանք, վերջինը հանձնվեց, որ տարածքի ղեկավար չլինի, այլ նախագահ լինի, որն էլ փոխվեց Կալբասի Ելբասի պոստով տեղական լեզվով, եւ Թաթարստանին արդեն հրարում են, որը բնականաբար կարող է լինել մեծ պատերազմի առիթ, նույնիսկ ներքին պատերազմի, իհարկե, ես չեմ ասում թաթարը քաղցի, դա միամտություն կլինի ասել, որ թաթարն ու բաշկիրը կամ մարի մորդվան բոլորով իրար հետ ռուսին քաղցեն, քանի որ նրանք շրջապատված են ամբողջովին Ռուսաստանով, բայց այստեղ փորձել են դնել սամանային ուղեկալ տամոշնի, որ փող առնեն, որը բավական երկար վեճեր էր առաջացրել ներքին կուլիսային, որ թաթարները փորձում են ամեն գնով պոկվել։ Իսկ ամենավատ տեղերը, սոված տեղերը, դա լինելու է Ռուսաստանի մարզերը, որոնք Ուրալի ու Սիբիրի արանքն են, ամենասովածներն են լինելու, դա հենց հաշված է, հենց այնպես չեն ասել, որտեղ Ղազախստանի հյուսիսն է, դա Օրենբուրգ, Օմսկը, եւ այս մարզերը, Օրենբուրգ, Օմսկ, մի քանի մարզ, այսպես Կուրգան, Մուրգան, այս սահմանների վրա լինելու է բավական ծանր իրավիճակ, որ այս մարզերը առանց այն էլ կիսաբնակեցված են, բոլորը փախնելու են։ Հիմնականում Սիբիրի բնակչության թիվը կգնի, չնայած եթե Սիբիրի, ասվում է, գուբերնատորները լինեն ավելի խոհեմ, կկարողանան իրենց ներքին ռեսուրսների հաշվին կարողանալ պահել պետությունը։ Սրա հետ նաև շատ ուժեղ աշխատում է Թուրքիան, իհարկե սա արևմուտքի ծրագիրը չի, ուղղակի Թուրքիան փորձում է այսպես ցույց տալ, թե ինքը լավն է, թուրքական ծրագիրը հովանավորման վրա ինքը առանձին բանակցություններ է վարում Ռուսաստանի մարզերի հետ, որոնց հետ առանձին պայմանագիր, բայց տակից էլ նաև ներկայացնում է փրկության ծրագիր, որը հենց Ռուսաստանի քանդմանը մշակում է, քանդման պրոցեսը նաև Թուրքիան, ինչպես նաև կարող է Չինաստանը սա անել, բայց քանի որ ռուսները չինացիքին իշքան էլ իրենցից հարուստ լինի, պիտի համարեն ավելի շատ միշտ ծեռային առնում, գիտեք, ուսկը գլասի, ծեռ առնելով չինացիքին իբր դեվիլաս, բայց այսօրվա դրությամբ շատ լավ հաշվարկ կա, որ Կուրիլյան կղզիները Սախալինի, եւ ինչու՞ չէ նաեւ Պրիմորեի մարզը, որը ժամանակին բուֆերային տարածք էր Ճապոնիայի եւ Խորթային միության մեջ, ոչ թե Պրիմորեի մարզը կանցնի Չինաստանին հզորացնել, աշխարհը ավելի համաձայն կլինի եւ ընդունված արևմուտքը, որ Պրիմորեն անցնի Ճապոնիային, որտեղ Պրիմորեն Ճապոնիայի հետ էլի այդքան հսկայական տարածք չի լինում, լինում է 500 000, իսկ Չինաստան արդեն լինում 6 միլիոն, ամեն կտոր տարածքը Չինաստանին հզորացնում է, եւ վերջապես Ճապոնիայի մեծությունը դա կլինի այն հակակշիռը, որ միշտ պահում է Ամերիկան Չինաստանի դեմ։
Որովհետև Ճապոնիան, չնայած լինելով Չինաստանից միշտ 10-12 անգամ քիչ, բոլոր պատերազմները անխտիր հաղթել է Չինաստանը։ 1140 բողոք ուներ ազգերի լիգա Չինաստանը ամեն քաղաք եւ ամեն բնակավայր գրավելու համար Ճապոնիային։ Այնպես որ աշխարհի նոր վերաձևումը իհարկե լինելու է մի շարք երկրների հաշվին, կան երկրներ, որոնց անունները գրված է, կան երկրներ, որոնց անունները գրված չէ։ Օրինակ ասեցի Ռուսաստանը, ինչի՞, որտեղ ամենա ցավոտ բան անում է Ռուսաստանը, եւ իմիջայլոց այս վերաձևման մեջ կա նաեւ Բելոռուսը, որտեղ Բելոռուսը, ես հիշում եք, ասել են Վիշկորետի մարզ, Լեհաստանից խլված մարզ, միանշանակ, իսկ Լեհաստանը այսօր ամենաշատ զենք տա գնում Ամերիկայից, իհարկե ոչ ցուցադրական։ Գերմանիան էլ վերջապես որոշել է համաշխարհինից հետո, իսկ ինչի՞, ինքը բյուջեն շատ ազնի եւ ինքը զենքեր չարտադրի։ Սրանից է նաեւ երևում, որ Գերմանիայի կառավարության ակտիվությունը Հայաստանում, այսինքն Գերմանիան առ երկրորդ համաշխարհից հետո ընդհանրապես ակտիվ քաղաքականություն ոչ մի տեղ չէր վարել, եւ սա նրա համար հարմար տեղն է, իհարկե, որ արևմուտքը հատկացրել է, քանի որ երկու երկրները, Ֆրանսիան եւ Գերմանիան, այստեղ փորձաշրջան են անցնում ռուսական պետության դեմ միասին պայքարելու, այսինքն Հայաստանում Գերմանիան ու Ֆրանսիան կատարում են այդ փորձը, որ ռուսներին դուրս մղեն, որից հետո նրանց կտրվի ավելի մեծ հնարավորություններ ուրիշ տարածաշրջանների գործերին խառնվելու համար։ Տեսեք ինչի համար։ Նախ երկար ժամանակ պատերազմից հետո Ֆրանսիան ու Գերմանիան հասկացան, որ իրենք իզուր են 200-300 տարի իրար թշնամաբար արյուն խմում։ Ինչի համար, որովհետև երկուսն էլ համարյա կեսը կաթոլիկ են, դե Ֆրանսիան ավելի շատ է, կեսը բողոքական, եւ այլն, ինչի են կրվում, իրենց կրվածում են հատուկ Անգլիան եւ այդ ժամանակ այդ մասոնական օտյակները, բաժանիր որ տիրես, որ այս երկու Եվրոպայի հսկա երկրները միշտ իրար միսուտ են եւ նրանց գործերը համաձ լավ առաջ գնա, բայց քանի որ արդեն 60-ական թվականներից հետո 70-ին, ես ինչպես խոսել եմ նաև եվրոպական բանակի մասին, որը ֆրանսիական ուժը կպնելու էր գերմանական փողի հետ, իսկ երկու բանակը իրար հետ 500,000 է գումարած ֆրանսիայի ատոմային զենքը, եւ եվրոպայում հսկայական տարածքի 50% ֆրանսիան է, 300-372 Գերմանիան, դա լինում է մոտավորապես 900,000, եւ երկուսի բնակչությունը իրար հետ 70 Ֆրանսիան, 100 Գերմանիան, 170 միլիոն բնակչությամբ հսկա խիտ տարածքի վրա, չհաշված որ կողքի փոքր երկրները բոլորը Գերմանիայի ու Ֆրանսիայի հովանավորության տակ են, կոնկրետ Բելգիան, Նիդերլանդները, Լյուքսեմբուրգը, Շվեյցարիան, Ավստրիան, Չեխիան, Սլովակիան, որոնք բոլորը Լեհաստանը, Դանիան, բոլորը միանշանակ կախված են այս երկրներից, ել չեմ ասում մյուս երկրները սոված ծառավեն, Հունգարիայը, ասենք Ռումինիա, Բուլղարիա, Սլովակիա, Սլովենիա, Խորվաթիա, Ալբանիա, Կոսովո եւ այլն, Մակեդոնիա, սրանք բոլորը կախված են այս երկու հսկայից։ Եվ գերմանա-ֆրանսիական միության վրա նրանցով ինչ են անում սա ՆԱՏՕ-ի, իրենք ՆԱՏՕ-ին ոչ միայն դեմ են դուրս գալիս, այլ ընդհակառակը ուղղակի Թուրքիային դուրս են մղում ընդհանուր ՆԱՏՕ-ի մեջ խաղի։ Չնայած այսօր մի հատ ծախված թուրքերին ամերիկացի գործիչ գործում էր, թե Թուրքիային դուրս գցենք, մենք կնեղվենք, բան սա իհարկե շատ հումորով են ընդունում ամբողջ արևմուտքը, որտեղ Թուրքիան ինքն է իրեն արդեն դուրս գցել։ Այսինքն նոր աշխարհաձևը ինչ է կատարվում, քրիստոնեական երկրների միությունը, որը փորձում է կրկին անգամ դիմացից հզորացող այլ անհավատների ռուսական եւ թեկուս մահմեդականները, որոնք արդեն թե քանակով թե ամեն ինչով առաջ են գալիս, միայն արաբները 450 միլիոն են, փորձում են կանգնեցնել սա։ Մինչև այդ էլ այսպիսի դեպքեր եղել են, եթե պատմության մեջ հիշենք, երբ քրիստոնեական միությունները, երկրները իրար հետ միություն արեցին ու Թուրքիային Օսմանյան կայսրությունը կոտորեցին, Սերվանտեսն ակրի այդ ժամանակ, որովհետև զգացին, որ արդեն հասել են Օսմանյան զորքերը Կրակով եւ հասել են արդեն Վիեննա։ Այդ ժամանակ կոտորելով եկան, հիմա նույնն է, ինչքան բարձանում են, թողում են մի քիչ բարձանման, նորից կոտորում են, բայց կան աշխարհում էլի խաղացողներ, կոնկրետ ասում եմ Չինաստանը, Հնդկաստանը, որոնք Հնդկաստանը 100% խաղում արևմուտքի տակ, ինքը չի կարող ընդհանրապես առանց խաղալ, իսկ Չինաստանի փորձը, որ փորձում է այսպես միջանկյալ խաղալ, ռուսերի հետ շատ ված չլինել, բայց ցանկացած դեպքում կիսել Ռուսաստանից, նույնն էլ Ամերիկայի հետ ված չլինել, սա չի բերելու Չինաստանի հզորացմանը, ոնց որ Ռուսաստանը գնաց կործանման, նույնն է Չինաստանն է գնալու, որտեղ ինքը շատ խիստ տարածքային եւ ազգային վեճեր ունի, իսկ երկրների ազգային վեճերով
կիսելու կրոնական ձևով կիսելու դեպքը արդեն ունի աշխարհը փորձ եւ ռուսական համակարգը հիմնականում փորձում են այս երկրները կործանել իսպանական կայսրության ձևով։ Իսպանական կայսրությունը ինչպես կործանվեց, ես այս մասին խոսել եմ, կարճ ասեմ, որ կործանվեց հերթով, իրար հետևից անկախություն հայտարարելով ցանկացած գաղութներով եկավ մի բան, որ Իսպանիայի նման կայսրությունը ընկավ դարավ ավելի աղքատ ողբալի երկիր, հենց Նապոլեոնի ձեռքի տակ, որ աշխարհին ինքների շխում, ասում էին իսպանական կայսրության, կայսրությունում ընդհանրապես արևը չի մտնում, ինիկատ ունեին մի մասը, մեր կիսագնդում էր մյուս մասը հակառակ կիսագնդում, միշտ արևը լինում այդտեղ, Իսպանիան տիրում էր նույնիսկ Հաբսբուրգները տիրում էին Ավստրիային, մի մասը Իտալիայի կեսին, Եվրոպային, Նիդերլանդների կեսին, մի խոսքով գրաված էր եւ այլն, Ֆրանսիայից ահագին բաներ ունեին գրաված։ Իսպանիայի պես կայսրությունը այսօր սարքել են մի հատ, ոնց ասեմ ձեզ, Եվրոպայի հա տարածքով մեծա, բայց ոչինչով աչքի չընկնող երկիր, մոտավորապես ոնց որ Հայաստանը լինի Եվրոպայում, հələ Հայաստանը լիներ Եվրոպայում, հաստատ Իսպանիայից ավելի զարգացած կլիներ, ավելի ճիշտ կոռուպցիայով երկիր է Իսպանիան, կոռուպցիան միշտ կա Իսպանիայում, ինչքան էլ ասեն եվրոպական արժեք, կոռուպցիան Իսպանիայում ծաղկում է կառավարության մակարդակով մանավանդ։ Դրա համար հիմա Ռուսաստանին որոշվել է, եթե չստացվի արագ կործանումը, օգտագործեն Իսպանիայի ձևը։ Իսկ եթե մարզերի մեջ փորձեն ասեն գնային եւ այլն տարբերություն տալ, բնականաբար մարզ պետք է այնպես անել, ինքը սեպարատ առանցի պայմանագիր կնքի աշխարհի հետ, որպիսի իր իշխանությունը պահի, եթե կենտրոնը թուլանա։ Իսկ կենտրոնը կթուլանա, որտեղ Ռուսաստանը ունի 86 մարս, ես իմ ինքնավար հանրապետություն եւ այլն, բոլորի հետ չի կարող Ռուսաստանը զորքերով կապնի։ Այդ հսկայական երկրի վրա այդ 550,000 ռուս գվարդիան չի կարող ոչ միտեղ տիրություն անել եւ այլն։ Սա ժամանակի հարց է։ Ես ձեզ սիրով ներկայացրեցի հարգելի ներս այսօրվա աշխարհի եկող մարտահրավերները, որը մշակվում է արևմտքի կողմից, եւ հիշեցրի, որ Ռուսաստանը ինչ ձևով է բաժանվելու։ Իսկ այս բոլորի մեջ ամեն մեկի տեղը կա, բայց զարմանալիորեն Թուրքիայի մասին լռում են։ Իսկ եթե լռում են, ուրեմն հասկացեք, այստեղ ավելի ուշեղ բաներ են լինելու, հենց այնպես չեն լռում, հենց այնպես չի լինում, որ բոլոր դիկտատորներին հանեն, առավոտնի ծիրիկում բոլոր էկրանների Գերմանիայի, Եվրոպայի գրվում Էրդողան դիկտատոր, SSS, ամբողջ Թուրքիան նրա դեմ է հիմա խոսում, ժողովուրդը բաժանվել է երկու մասի ու նրան փրկեն։ Հարգելիներս, այսօր ես Հայաստանի մասին քիչ ներկայացրեցի, որովհետև ցանկալի են հայ մարդկանց լսել միջազգային վերլուծականներ, վաղ ավելի հետաքրքիր, ավելի շատ պատմական եւ այլների կանրադառնամ։ Եվ ցանկանում եմ հիշեցնել ձեզ, որ մենք նոր ֆիլմ ենք ուսում հանենք, դա կլինի մոտավորապես մայիսի կողմերը, ֆիլմ հանենք մեր հին հայկական պատմության, շումերի եւ այլի մասին, եւ խնդրում ենք ձեր աջակցությունը, ովքեր ցանկանում են արփաբարեգործականին, դա իմը չէ, դա արփաբարեգործական է, որը նաեւ կազմակերպում է այս ամբողջը, ուղարկել 77-33 կարճ համարին, ուղարկել լատինատար մեծատառերով HAYK, վերջում Q, լատինատար բառը, 1 SMS-ի արժեքը 500 դրամ, իսկ բանկային եւ PayPal տվյալները կգցեմ հենց հաղորդման տակ։ Հարգելիներս, անկախ նրանից ինչ է կատարվում աշխարհում, լավ կլինի թե չէ, մենք չպետք է նստենք սպասենք, որ վերջ Ամերիկան եկավ, ես կանի Եվրոպան սականի։ Մենք պիտի կարողանանք մեր տեղը պահել, մենք պիտի կարողանանք հայ մնալ։ Մենք պիտի կարողանանք մեր երկրի, մեր պայքարը ցույց տանք, որ մեզ հարգեն, եթե դու չես հարգում քեզ, ոչ մեկ չի հարգելու։ Այսօր գիտեք ինչ է Հայաստանի վիճակը, դա որ ասում ենք Նիկոլասա, Նիկոլանա, ասենք ես ասում եմ Նիկոլեսանում ցանկություն չունի ղեկավարելու, ով ասում ասմահա։ Բանն այն է, որ հարգելիներս, 33 տարի Հայաստանի իշխանությունները իրենց վերածեցին ծախված այժմ ապրանքի, իրենք իրենց գնահատեցին ոչ թե պետության նախագահ, այլ մարսպետ կամ ոնց որ բաժնի վարիչ, այսպես պահեցին իրենց, վարչության պետ, պետի տեղակալ։ Դրա համար էլ Հայաստանի հանդեպ Ռուսաստանը վարվեց այնպես, ինչպես վարվում ասենք ռուսական որևէ մարզի հանդեպ, ուզենա ձևի, ուզենա չձևի, ուզենա սպանի, ուզենա գործիցանի, որ ամուր չէին, դրա համար էսպես եղավ։ Նույնն էլ կարող անել արևմուտքը մեր հետ, եթե մենք մեր տեղը կանգնած չլինենք, իսկ մեր տեղը կանգնելու համար մեզ պետքա մենք ամուր լինենք մեր տեղում, մենք գաղափարապես պատրաստված հայ լինենք, մենք ուղեղով եւ հոգով հայ լինենք, ոչ թե պասիվ, այլ ակտիվ։ Եղեք ու մնացեք հայ, սիրեք ձեր հայրենիքը, պետությունը, մեր հայրենիքը, մեր պետությունը, չասեն ձեր դու ուրիշես, մեր հայրենիքը, մեր պետությունը, սիրենք, որ ղեկավարները կգան կգնան, Հայաստանը կմնա, մեր ազգը, մեր լեզուն, մեր մշակույթը, մեր պատմությունը։
Stay tuned.